Տակառիկի պատմությունն ու երկխոսությունը, որ անգիր կիմանա հաստատ յուրաքանչյուր երկրորդը, արդեն հասանելի այնտեղ, որտեղ հաճախ լինում էր Մհեր Մկրտչյանը, մոտ Մոսկվա կինոթատրոնին։ Ֆրունզիկն է նստած։ Իրենց ներկայությունը կարծում եմ, որ մթնոլորտ առաջացնող է, շատ ուրախանայի, ոչինչ չի ասի, ուղղակի մի քիչ ինստումը կամաչես։ Կամաչես, որ այս կարգի անհատականություններ ունեցել է Երևան քաղաքը, այսօր ինչ-որ մի բան պակաս է եւ այս հիշեցման արդյունքում գուցե թե պիտի կայանան այն նորերը, որոնցով կոգևորվի նոր սերունդը։ Քաղաքապետարանում որոշել են Երևան բերել Երևանի այն մթնոլորտը, որ իրենց մեծությամբ լծրել են մեր մեծերը։ Նրանց հետ հայ մարդը շահ կապված է ու շատերի համար նրանք կոնկրետ հիշողություն են։ Անհրաժեշտություն է ցակում ավելի հետաքրքիր մթնոլորտ կայացնելու արդեն միջանձնային, գեղեցիկ շփման, լավ աուրայի եւ կարծում եմ, որ ասա գեղեցիկ քայլերից մեկն է այս կարգի անհատականությունները սիրված արվեստագետների գոյությունը Երևան քաղաքում, այդ կարելի է նստել, նկարվել, գուցե գինով ցած ժամանակ զրուցել։ Սուրեն Մելքոնյանն է քանդակների հեղինակը, աշխատել է Արագ, դեռ մի քանի հերոսների էլ է կավե կենթանություն տալու։ Ստեղծագործություն է, պետք է ապրես հետը, եթե ապրեցիր կսիրվի այդ գործը, չապրեցիր իմիջայլոց ոչինչ չի կարելի անել, ինչ անում ես պետք է սիրով անես։ Չարենցը երազում էր, որ դեռ չծնված կյանքերն ազատությունը միայն հոգու մեջ չունենան, այլ նաև ապրեն ազատ։ Իր ժամանակներում նրա ազատությունը հակասաբար էր ընկալվում ու երևի այսօրվա ազատությունը հենց Չարենցյան ազատ տեսիլքի արտացոլումն է ու երևի նույնիսկ նրա լռությունից ազատություն է հորդում։ Ես մենակ կլսեի իրան, չէ ասի։ Հազիվ առիթ է, եթե կա Չարենցը, ես իրա կողքը պետք անեմ, մենակ կլսեմ իրան։ Կարդալ Չարենց, հետո բացառիկ հնարավորություն լսել նրան։ Այսօրվանից նա միշտ ներկա է լինելու այնտեղ, որտեղ ապրում էր։ Ես եղբայրորեն ու մտերմաբար ողջունում եմ ձեզ, անցած խավարի իմաստուն, տխուր ժպիտով բարի։ Հրացին Սաֆարյան, Վահե Սաֆարյան, լրաբեր։